Սիրելի հայրենակիցներ, եկել է ընտրության ժամանակը և մեզանից յուրաքանչյուրն առաջին հերթին պետք է խիզախություն գտնի իր մեջ, պատասխանատու լինելու այնքան, որ հասնի ընտրատեղամաս, մտնի քվյախցիկ ու հայտնվի իր խղճի հետ մեն-մենակ, որովհետև այս ընտրությունը լինելու է խղճի ընտրություն, լինելու է պատասխանատվության ընտրություն։ Յուրաքանչյուր ընտրության գործիքը ուշադրությունն է։ Եվ մենք մեր ուշադրությամբ ենք ընտրում այն մտքերը, այն որոշումները, որոնք կառուցում են այն ապագան, որտեղ ապրելու ենք մենք և մեր երեխաները։ Ուրեմն, մեր ընտրության առաջին քայլը պատասխանատվություն ստանձել ու ընտրության գնալն է լինելու։ Մենք կարիք ունենք միասին ուսուսի տված կառուցելու մեր երազանքների հանրությունը, մեր երազանքի պետությունը, այն լույսի երկիրը, այն հույսի երկիրը, որտեղ պիտի ապրենք ու արարենք մենք բոլորս։ Իսկ ինչպես դա անել, այս բարդագույն հարցի պատասխանը պետք է փնտրել մեր արմատներում, պետք է փնտրել մեր անցյալում։ Ու եթե հիշենք խորենացու Հայկ Նահապետի մասին առասպելը, այնտեղ հստակ ասվում է, հայոց աշխարում արարում է և չար այնտեղ տեղ չունի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ խավարը դա ընդամենը լույսի բացակայությունն է։ Սա նշանակում է, որ չարը ընդամենը արարման բացակայությունն է։ Ուրեմն մեզ պետք է գալու լույս։ Մեզ պետք է գալու միասին վառել այդ լույսը։ Մեզ միշտ հարցնում են, ում ընտրել։ Իսկ պատասխանը շատ պարզ է, պետք է ընտրել ոչ թե ում, այլ ինչ։ Պետք է ընտրել գաղափար, պետք է ընտրել ծրագիր, որովհետև մեր ժողովուրդ այլևս տերերի կարիք չունի։ Միայն համախմբվելով գաղափարի շուրջ, պատասխանատվության լրջագույն բեռը վերցնելով, բծախնդիր կարգապահությամբ կկարողանանք կառուցել մեր վաղվա լուսավոր ապագան։ Միասնության հասնելու համար պետք է ընտրել հանուն, այլ ոչ թե ընդդեմ։ Մթության դեմ, խավարի դեմ պայքար չկա, պայքար չի կարող լինել խավարի դեմ։ Միակ միջոցը խավարացրելու դա լույս վառելն է։ Մութը, կեղծիքը, սուտը, չարիքը ամեն անհետանում են, երբ վառում ենք լույսը։ Ու մենք միասնաբար կարող ենք վառել այդ լույսը։ Մեր ամեն մի քվեն այն մի պակասող լույսն է, որը ցրելու է խաբարը։ Ինչ է պետությունը, սիրելի հայրենակիցներ։ Պետությունը դա մի համակարգ է, որտեղ բոլորը իրենց իրավունքները, իրենց ռեսուրսները, իրենց ստեղծած բարիքը պատվիրակում են մի խումբ անձանց, ովքեր այդ ամենը պետք է օգտագործեն իշահի բարորություն հանրության և իշահի բարորություն պետության։ Բայց տարիներ շարունակ մենք պատվիրակել ենք մեր իրավունքներն ու ստեղծած բարիքները մարդկանց, ովքեր սեփականաշնորել են դրանք։ Հետ են վերադարձել դրանցից ընդամենը մի խղճուկ մասը և ներկայացել են որպես բարեգործ, որպես բարեգութ տերեր, որպես փրկիչներ։ Մենք վստահել ենք նրանց մեր հայրենիքի ապագան և ստացել միայն հիասթափություն։ Մենք այլևս փրկիչներ ու տերեր փնտրելու իրավունք և կարիք չունենք։ Այսօր եկել է ժամանակը, եկել է պահը, երբ մենք միասնաբար մեր ընտրությամբ կարող ենք վերադարձնել մեր ազատությունը, մեր արժանապատվությունը և երջանիկ ու լուսավոր ապագայի մեր հույսը։ Ամեն ինչ կախված է միայն մեզանից, ամեն ինչ կախված է յուրաքանչյուրիցս և ոչինչ կանխորոշված չէ, ամեն ինչ մեր ձեռքերում է։ Մեզ երկար խաբել ու համոզել են, որ մեզանից ոչինչ կախված չէ։
Եվ այդպիսով թուլացրել են մեր զգոնությունը, թուլացրել են, քնեցրել են մեր պատասխանատվությունը, պատասխանատվությունը Հայաստանի ապագայի հանդեպ։ Եվ այսօր արտանալու ժամանակն է։ Եկեք լիարժեք Տեր կանգնենք, ընտրելու մեր իրավունքին և ընտրենք հանուն։ Եկեք վերցնենք մեր ճակատագիրը, մեր ձեռքը և ինքներս Տեր լինենք մեր հայրենիքի ապագային։ Ստանձնենք այդ կարևոր պատասխանատվությունը։ Այսօր իրապես օրհասական պահ է։ Մենք և մեր երկիրը կանգնած է լրջագույն ջրբաժանի առջև։ Մեր ընտրությունից, մեր պատասխանատու գործողությունից է կախված լինելու բոլորիս վաղվա օրը։ Եկենք ընտրենք համոզմունքով ու խղճով։ Առաջ շարժվենք սիրով ու երախտագիտությամբ։ Ու մենք կհաղթենք։ Աստված պահապան հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը, մեր քաղաքացիներին, մեր ընտանիքին ու ամենքիս։ Ու ես կրկին ու հերթական անգամ ուզում եմ ասել, լիահույս, կեցային Հայաստանը, որ վաղն է գալու։